Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս գիրքը ծնվել է Սուրբ Հոգու ներշնչմամբ եւ իմ սրտի խոնարհ ցանկությամբ՝ փառաբանելու Հայր Աստծուն, Հիսուս Քրիստոսին եւ Սուրբ Հոգուն։ Իմ միակ նպատակն է, որ յուրաքանչյուր ունկնդիր զգա Սուրբ Հոգու ներկայությունը եւ Հիսուսի սերը իր կյանքում։ Թող այս գիրքը լինի ձեզ համար հոգեւոր ուղեցույց, խաղաղության եւ հույսի աղբյուր, ուխտի նշան եւ Սուրբ Հոգու լուսավորություն, ինչպես այն լուսավորում է իմ սիրտը։ Փառք ու պատիվ Աստծուն, այժմ եւ յաւիտեան։ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան։ Աստուածային քո Սուրբ Գրքում։ Տիրոջ հաւատացողները ունեն ապագայ։ Տիրոջ հաւատացողները ունեն ապագայ։ Ուրախացէք եւ ցնծացէք, բոլոր ընկածներդ, քանզի Տէրը բարի է ու բարութեան պատրաստ, օգնելու է ու ոտքի է կանգնեցնելու քեզ իր Որդու անուամբ։ Եւ քեզ բամբասող ու ատող թշնամիդ տեսնելու է, ամօթից քեզ չի նայելու։ Յիշելու է իր չար խօսքը, որ քո վրայով խօսել էր, եւ զգալու է, որ Տէրը իր վրայ դարձրեց։ Եւ դու, որ մի ժամանակ ընկած էիր, գլուխդ հպարտ պահիր եւ վստահ գնա, քո թշնամին արդէն պարտուած է ու քո ոտքերի տակ ամօթով ընկած է։ Ամէն։ Ագապե սերը կամ աստուածային սերը։ Դա աստուածային այն սերն է, որ եթէ մարդը ստանում է Աստծուց, ոչինչ չի խառնվում նրա հետ, ոչ շնութիւն, ոչ պղծութիւն, ոչ անառակ մտքեր, ոչ ծուռ հայացք, ոչինչ չի խառնվում նրա հետ, նա մնում է մաքուր, անաղարտ, պարզ, անկեղծ, նուիրուած, սիրելով բոլորին։ Մարդը, ընդունելով աստուածային այդ սերը, սկսում է այն տարածել եւ փոխանցել ուրիշներին։ Եթէ դու մէկին անշահախնդիր սիրում ես, ինչպես ինքդ քեզ, ուրեմն իմացիր, որ ունես ագապե քո մէջ։ Եթէ դու մէկին սիրում ես քո ծնողի նման, կամ քրոջդ, կամ եղբօրդ ու հարազատիդ նման, ուրեմն իմացիր, որ դա ագապեն է քո մէջ։ Ամէն։ Հիսուսի անուններից մէկը նշանակում է հրաշք։ Յիսուս նշանակում է հրաշք։ Նրա գործերն են հրաշք, նրա խօսքերն են հրաշք, նրա ծնունդն էր հրաշք, նրա մահն էր հրաշք, նրա յարութիւնն էր հրաշք։ Ամէն։ Սուրբ Հոգու շնորհքները։ Աղօթք։ Մարմին, հնազանդուիր Սուրբ Հոգուն, որ քեզ զօրութեամբ լցնի։ Անձ, հնազանդուիր Սուրբ Հոգուն, որ քեզ իմաստութեամբ լցնի։ Բերան, հնազանդուիր Սուրբ Հոգուն, որ քո խօսքերը օծի։ Սուրբ Հոգի, մնա միշտ ինձ հետ, որ հոգիս զօրանայ ու փորձութիւններին դիմանայ։ Սուրբ Հոգի, եղիր իմ մտքի հետ, որ միտքս պայծառանայ ու քո խօսքը հասկանայ։ Իմ մարմինը հնազանդւում է Սուրբ Հոգուն, ինչ որ ասի, կը լսի, ինչ որ հրամայի, կը կատարի։ Ամէն։ Մութ ու լուռ այս գիշերում։ Մութ ու լուռ այս գիշերում, իմ Տէր, հոգիս քեզ է տենչում, քեզ աղօթում ու քեզ կանչում, քեզ լսել է ուզում։ Կարօտ է նա քո խօսքերին, աստուածային պարգեւներիդ, քո Սուրբ Հոգու խորհուրդներին։ Մութ ու լուռ այս գիշերում, իմ Տէր, հոգիս քեզ է կանչում, քեզանով է ապրում, միայն քեզանով շնչում։ Ամէն։ Աստուած օգնող Աստուած է։ Աստուած ողորմութիւն խնդրող Աստուած չէ։ Աստուած ողորմութիւն տուող Աստուած է։ Աստուած օգնութիւն խնդրող Աստուած չէ։ Աստուած օգնող Աստուած է։ Աստուած փրկութիւն խնդրող Աստուած չէ։ Աստուած փրկող Աստուած է։ Աստուած սովի մատնող Աստուած չէ։ Աստուած հաց տուող Աստուած է։ Աստուած ծարաւ թողնող Աստուած չէ։ Աստուած ջուր տուող Աստուած է։ Աստուած կապող Աստուած չէ։ Աստուած կապանքից ազատող Աստուած է։ Աստուած վախեցնող Աստուած չէ։ Աստուած վախից ազատող Աստուած է։ Աստուած հիւանդացնող Աստուած չէ։ Աստուած բժշկող Աստուած է։ Աստուած մեռցնող Աստուած չէ։ Աստուած ապրեցնող Աստուած է։ Ով տեսաւ Յիսուսին, տեսաւ այն ամէնը, քանի որ Յիսուսը ասաց. «Ով տեսաւ ինձ, տեսաւ Հօրը», եւ նա կատարեց այս բոլոր խօսքերը։ Ամէն։ Աւետարանի պատգամը։ Քարկոծե՞լ, թէ Յիսուսի պէս ներել։ Պէտք է ունենալ գթութիւն, բարութիւն եւ սէր ցանկացած մեղաւորի հանդէպ։ Գողի, մարդասպանի, արուամոլի, ստախօսի, անհնազանդի։ Չէ՞ որ Տէրը արեւը ծագեցնում է եւ չարի, եւ բարու վրայ։ Եթէ չունենք գթութիւն, բարութիւն, սէր նոյնիսկ մէկ մեղաւորի հանդէպ, ապա չենք կարող լինել հօտի հետեւորդ եւ առաջնորդ։ Քանզի չնմանուեցինք մեր Յիսուսին, հաւատքի մեր մեծ ուսուցչին։ Եթէ չունենք ներելու կարողութիւն, ուրեմն չունենք նաեւ իմաստութիւն, մինչդեռ մեր Հայրը ուզում է մեզ իմաստութեամբ օծել, որ իմաստութեամբ ծառայենք նրան այստեղ երկրի վրայ։ Եթէ չունենք հաւատարմութիւն, ապա չունենք աստուածային ճշմարտութիւն, որով որ ուզում է մեզ օգտագործել Յիսուսը, որպէս Աստծո ճշմարիտ ծառաներ կորածին գտնելու ու դարձի բերելու։ Արդեօք մեր Տէրը կ'ասի՞ մեզ. «Ապրես, բարի եւ հաւատարիմ ծառայ, որովհետեւ այդ քչի մէջ հաւատարիմ եղար, շատի վրայ կը դնեմ քեզ, մտիր քո տիրոջ ուրախութեան մէջ»։ Ինչպիսի՞ պատասխան ունենք։ Ինչպիսի՞ն ենք մենք այսօր։ Նախանձը, բարկութիւնը, չարութիւնը մեղաւորների հանդէպ դարձել են մեր անբաժան ուղեկիցները։ Ծուռ աչքերով ենք նայում նրանց կեանքին ու կամենում ենք, որ նրանք դառնան կրակի բաժին, փոխարէնը նրանց առաջնորդելու դէպի ապաշխարութիւն, դէպի աստուածային ճշմարիտ ուղի։ Հնարաւոր է նոյնիսկ, որ նրանք ըմբոստանան, հնարաւոր է նոյնիսկ, որ մեզ վիրաւորեն, բայց ես այդքանից հետո պատրաստ եմ նրանց ոտքերը լուանալ, ինչպէս արեց մեր Տէրը։ Եթէ չարանամ, եթէ յիշաչար լինեմ, ուրեմն չեմ հասկացել մեր բարի հովվին, ով արածեցնելով իր հօտը, թողեց 99 ոչխարներին ու գնաց փնտռելու մէկ կորածին։ Ուրեմն ես չեմ ճանաչել իմ բարի հովվին, որ արածացնելով իր հօտը, միշտ պաշտպանել է այն գայլերից։ Դեռ աւելին, իր անձն էլ տուեց, որ մերը փրկի, նոյնիսկ խնդրեց, որ իրեն սպանողներին հայրը ների, քանզի նրանք չգիտեն, թէ ինչ են անում։ Ներել, սիրել եւ առաջնորդել մեղաւոր որդիներիդ դէպի ճշմարիտ ճանապարհ։ Այո, Տէր, սա է կամքդ և պատգամը Ավետարանիդ։ Ամեն։ Աստուած եղաւ իմ զօրութիւնը։ Երբ յիշում եմ ես իմ անցեալը, առջեւս է գալիս իմ դառը կեանքը։ Գիշեր ու ցերեկ արցունքն աչքերիս, վատ խօսքերն ու վէրքերը սրտիս։ Բայց չկորցրեցի յոյսը իմ, չկորցրեցի հաւատքի ուժն իմ, որով ես ապրում էի, որով ես սնւում էի։ Տիրոջմով բացուեց կեանքիս նոր էջը, եւ եկաւ իմ դառը կեանքի վերջը։ Երեւաց լոյսը ապագայի, երեւաց փրկութիւնն ապագայի։ Յիսուսը եղաւ փարոսն իմ կեանքի, բացելով դուռը ինձ համար վերելքի, փակելով ճանապարհը արգելքի, գտնելով Տիրոջը, լսելով նրա խօսքերը, ինձ համար բացուեցին փակ դռները, քանդուեցին չարի կապանքի թելերը, ինձ օգնութեան եկան Տիրոջ մտքերը։ Աստուած եղաւ իմ զօրութիւնը ու վերստին ծնուած կեանքիս փրկութիւնը։ Ամեն։ Լոյսը կեանք է։ Սովորել թիթեռից։ Մարդը դէպի խաւարն է գնում, խարխափելով վայր է ընկնում, իսկ թիթեռը մի օր ապրելով՝ իր կեանքի համար լոյսն է ընտրում։ Եկէք սովորենք մենք թիթեռից, որին երբեք հաշուի չենք առնում, որի մասին անգամ լսել չենք ուզում, թե ինչու է նա այդպէս դէպի լոյսը ձգտում։ Միգուցե լսենք պատասխանը նրա, թե լոյսով է ստեղծուել կեանքը եւ այդ լոյսի մէջ է կեանքը։ Գիշերային մի խաղաղ երեկո, դրսի մութ խաւարի մէջ միայն իմ պատուհանի լոյսն էր ճեղքում մութը խաւարի։ Մեկ էլ հանկարծ խաւարից հալածուած մի շատ փոքրիկ թիթեռ երեւաց։ Փորձեր արեց իմ ապակուց ներս սողոսկելու, իմ սենեակից ճառագայթող ջահի լոյսին հասնելու, սակայն ապակին էր պատնեշել, իր ցանկութեանը արգելք դարձել, բայց թիթեռը յամառ էր, չնայած որ շատ փոքր էր։ Բազում անգամներ փորձ անելով՝ ուզում էր նա լոյսին հասնել։ Թռչելով մերթ այս, մերթ այն կողմ, նա փորձում էր ճեղքել պատնեշը եւ հեռացնել այդ արգելքը։ Վկայ լինելով այդ ամենին՝ ես փորձում էի հասկանալ թիթեռին։ Տեսայ նրա կամքը, ականատես եղայ նրա ժրաջան աշխատանքին, նրա յամառ պայքարին եւ փորձեցի համեմատել իրենից մեծ ու խելացի մարդկային կերպարի հետ։ Ի զարմանս ինձ հասկացայ, որ մարդն այդքան յամառօրէն չէր փորձի արգելքից ներս մտնել ու չէր էլ ձգտի լոյսին հասնել, մի երկու փորձից հետո հետ կը կանգներ նա իր գործից։ Իսկ թիթեռն այդ յամառ կերպար դարձաւ ինձ համար վառ։ Հարց տուեցի ինքս ինձ. ինչո՞ւ էր այդ միջատն այդքան յամառ։ Տէրը յուշեց, ազատելով ինձ այդ մտքի տանջանքից։ Ասաց. «Թիթեռը գիտի, որ կեանքը լոյսի մէջ է, իսկ մարդը խաւարն է ընտրել, ինչպէս որ գրուած էր, թէ՝ լոյսը եկաւ աշխարհ, սակայն մարդիկ խաւարը աւելի սիրեցին, քան լոյսը, որովհետեւ իրենց գործերը չար էին։ Որովհետեւ ով որ չարիք է գործում, ատում է լոյսը եւ չի գալիս դէպի լոյսը, որպէսզի նրա գործերը իր երեսով չտան։ Լոյսը եկաւ աշխարհ, սակայն մարդիկ խաւարը սիրեցին, չցանկանալով լոյսը, ընտրել են խաւարն ու մահը։ Իսկ փոքրիկ այն թիթեռն ընտրել է կեանքը։ Բազում անգամ փորձ անելով՝ ուզում էր նա լոյսին հասնել, հասկանալով, որ կեանքը լոյսի մէջ է եւ այս աշխարհում կեանքը պայքար է։ Ամեն։ Փառքը գնում է Աստծուն եւ ոչ թէ մարդուն։ Ընդդէմ հպարտութեան։ Փառքը գնում է Աստծուն եւ ոչ թէ մարդուն։ Աստծմով ենք մենք ապրում, Նրանով ենք շնչում, Աստծով ենք մենք գործում, նրանով էլ կանգուն մնում։ Ով մարդ, ինչո՞ւ ես հպարտանում, եթե անգամ քո մի մազը սև և սպիտակ անել չես կարողանում։ Հիշիր հավատքիդ առաջի օրերը, թե ինչպես սիրով էր գործում քեզ հետ մեր Տերը։ Երբ որ դու մի քիչ մեծացար, քո Տեր Աստծո փառքը մոռացար։ Մոռացար նրա բոլոր գործերը, ուրացար նույնիսկ նրա աստվածային սերը։ Հիշիր, ով մարդ արարած, ինչքան էլ դու բարձրանաս, միշտ էլ փառքը գնում է Աստծուն և ոչ թե մարդուն։ Ամեն։